Մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ Ազգային ժողովի 9-րդ գումարման առաջին նիստի մեկնարկի կապակցությամբ։ Այսօր իր աշխատանքն է սկսում Հայաստանի Հանրապետության ժողովրդի ազատ կամարտահայտությամբ ձևավորած նոր Ազգային ժողովը։ Սա մեր պետական կյանքի հերթական կարևոր հանգրվանն է, որը վերահաստատում է ժողովրդավարության հիմնարար սկզբունքը։ Իշխանությունը բխում է ժողովրդից եւ իրականացվում է նրա կողմից ընտրված ներկայացուցիչների միջոցով։ Նախ ցանկանում եմ իմ շնորհակալությունը հայտնել 8-րդ գումարման Ազգային ժողովի պատգամավորներին կատարած աշխատանքի եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության զարգացման գործում ունեցած ներդրման համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Նրանց ակտիվ մասնակցությունը ընտրություններին եւ ազատ կամարտահայտությունը ոչ միայն ժողովրդավարական գործընթացի կարևոր բաղադրիչ են, այլ մեր պետականության կենսունակության, հանրային պատասխանատվության եւ քաղաքացիական հասունության լավագույն վկայությունը։ Շնորհավորում եմ խորհրդարանական մեծամասնություն ձևավորած քաղաքական ուժին, քաղաքացիների վստահության քվեն ստանալու կապակցությամբ։ Միաժամանակ շնորհավորում եմ Ազգային ժողով անցած քաղաքական ուժերին, որոնց ընտրել են մեր քաղաքացիները իրենց գաղափարներն ու ակնկալիքները ներկայացնելու եւ պաշտպանելու համար։ Հարգելի պատգամավորներ, յուրաքանչյուր գումարման Ազգային ժողով ձևավորում է ոչ միայն տվյալ ժամանակաշրջանի քաղաքական օրակարգը, այլ պետության ինստիտուցիոնալ զարգացման մշակույթը։ Հետևաբար, այս խորհրդարանի գործունեության արդյունքները չափվելու են ոչ միայն ընդունված օրենքների քանակով, այլ դրանց որակով, հանրային ազդեցությամբ եւ պետության երկարաժամկետ զարգացմանը բերված նպաստով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն այս դահլիճից ակնկալում են հասուն քաղաքականություն, պատասխանատու օրենսդրություն եւ այնպիսի բանավեճ, որի առանցքում կլինի ոչ թե քաղաքական հակադրությունը, այլ պետական մտածողությունը։ Ազգային ժողովը երկրի բարձրագույն ներկայացուցչական եւ օրենսդիր մարմինն է։ Այն պետության թիվ 1 քաղաքական ամբիոնն է, որտեղ գաղափարների մրցակցությունը պետք է վերածվի պետական լուծումների, քաղաքական տարաձայնությունները ավելի լավ որոշումների, իսկ հանրային վստահությունը արդար եւ կենսունակ օրենքների։ Ժողովրդավարության ուժը պայմանավորված չէ կարծիքների միասնությամբ։ Այն կայանում է տարբեր կարծիքների խաղաղ, արժանապատիվ եւ պատասխանատու համակեցությամբ, հանուն մեկ նպատակի՝ Հայաստանի Հանրապետության հզորացման եւ հանրային բարօրության։ Խորհրդարանական բանավեճը ժողովրդավարության անբաժանելի մասն է։ Սակայն դրա արժեքը որոշվում է ոչ թե հնչող խոսքերի սրությամբ, այլ այն գաղափարներով, որոնք ծառայում են հանրային բարիքին։ Քաղաքական մրցակցությունն ինքնանպատակ չէ։ Այն արժեք է այնքանով, որքան նպաստում է ավելի արդյունավետ կառավարմանը, ավելի արդար օրենսդրությանը եւ ամուր պետությանը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը պատգամավորին օժտել է ամբողջ ժողովրդին ներկայացնելու բարձր առաքելությամբ։ Այդ առաքելությունը ենթադրում է որոշումներ կայացնել ոչ թե պահի քաղաքական նպատակահարմարությամբ, այլ խղճի, մասնագիտական համոզմունքի եւ պատասխանատվության թելադրանքով։ Դա պահանջում է նաև համարձակություն ընդունելու այնպիսի որոշումներ, որոնք միտված են հանրային բարիքին, պետության երկարաժամկետ շահին եւ ապագա սերունդների բարեկեցությանը։ Սիրելի հայրենակիցներ, հանրության սպասելիքն է, որ Ազգային ժողովը այն վայրն է, որտեղ տարբեր քաղաքական հայացքները ոչ թե խորացնում են բաժանարար գծերը, այլ մրցում են պետության առավել օգտակար լուծումների առաջարկելու հարցում։ Մեզ անհրաժեշտ է քաղաքական մշակույթ, որտեղ անհամաձայնությունը չի վերածվում անհանդուրժողականության, իսկ սկզբունքայնությունը երբեք չի բացառում փոխադարձ հարգանքը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը վստահել է երկրի կառավարման ծանրությունը։ Այդ վստահությունը նախ եւ առաջ գերագույն պատասխանատվություն է, անշեղորեն առաջնորդվելու Սահմանադրությամբ եւ օրենքներով, լիարժեք գիտակցելու հանրային վստահության արժեքը եւ կրելու կայացվող յուրաքանչյուր որոշման ամբողջական պատասխանատվությունը։ Քաղաքական մեծամասնության ուժը չափվում է ոչ միայն իր լիազորություններով, այլ իր պատասխանատվության խորությամբ։ Ժողովրդավարական խորհրդարանում առանձնահատուկ նշանակություն ունի ընդդիմության դերը։ Արդյունավետ ընդդիմությունը պետական կառավարման անհրաժեշտ բաղադրիչ է։ Նրա վերահսկողական գործառույթը, սկզբունքային եւ մասնագիտական քննադատությունը, այլընտրանքային առաջարկներն ու նախաձեռնությունները նպաստում են կառավարման որակի բարձրացմանը, բացթողումների ժամանակին արձագանքելուն եւ պետական քաղաքականությունների շարունակականության կատարելագործմանը։ Ի վերջո, առողջ ժողովրդավարության մեջ իշխանությունն ու ընդդիմությունը տարբեր ճանապարհով ծառայում են նույն նպատակին՝ Հայաստանի Հանրապետության առաջընթացին։ Խորհրդարանը ձևավորվել է հանրային կամքը պետական որոշումների վերածելու բարձրագույն ձգտումով։ Այստեղ տարաձայնությունները բնական են, երբեմն անխուսափելի, սակայն դրանք արժեք են միայն այն դեպքում, երբ ծառայում են ավելի լավ որոշումների կայացմանը, ավելի արդար օրենքների ընդունմանը եւ պետության զարգացմանը։ Մեր երկրի առջեւ ծառացած մարտահրավերները պահանջում են պետական շահի բարձր գիտակցում, հեռատեսություն եւ համագործակցելու կարողություն։ Հարգելի պատգամավորներ, պետության պատմության մեջ յուրաքանչյուր գումարման Ազգային ժողովը թողնում է իր ուրույն հետքը։ Այդ հետքը ձևավորվում է ոչ միայն ընդունված օրենքներով, այլ այն քաղաքական մշակույթով, որ հաստատում է այս դահլիճում, այն պատասխանատվությամբ, որով իրականացվում է ժողովրդի տված մանդատը, եւ այն վստահությամբ, որ ձևավորվում է պետության ու քաղաքացու միջև։ Թող 9-րդ գումարման Ազգային ժողովը հիշվի որպես խորհրդարան, որտեղ քաղաքական մրցակցությունը երբեք չի գերազանցել պետական պատասխանատվությանը, որտեղ գաղափարական տարբերությունները չեն խոչընդել համապետական ազդեցության հարցերում համախմբմանը, եւ յուրաքանչյուր որոշման հիմքում եղել է Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների շահը։ Մաղթում եմ ձեզ իմաստուն, արդյունավետ եւ պատասխանատու աշխատանք ի բարօրություն Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի։ Շնորհակալություն։